Սոգջեր անցել։ Սոգջեր զարմացել։ Սոգջեր յուտ։ Սոգջեր գաբուտուլեբի։ Դամայնց գոնիերեբի։ Դամայնց նիջիերեբի։ Դամայնց ծուրփասեբի։ Դամայնց իմեդեբի։ Դամայնց խիարուլեբի։ Անտուես ցիլգատեխնո։ Չենան ճաղարագարե ունո։ Չենզե մուամագենո։ Որս քենի դե մոգիլոցո։ Չենո մասավելերո։ Վիդրե յարսեբեբ սանկան։ Վիդրե իքնեվա անի դա հայ։ Դա սայրտ։ Վիդրե դեդամից ամզիս գաշեմոյի բրունեմս։ Իքնեվա ոստատի դա շեգի։ Մոստավ դա մասավելերո։ Մասավելերո։ Թքեն գանդես ყველაზე ծվիփաս։ ყველაზე սանուկար։ Քեղնիս խալինդելի դղե։ Սունտվա դա իմիտ։ Թքեն խալտ գիպրիատ ադամիանի սուլիս ջադոսնուրի գասաղել։ Ամիտոմաց դիդի ռուդունեք։ Մոտմինեբիտ հետ եմ չվենշի ութի ուր նապերց կաս, ռոն կացոբրիովիս դիտ ես խլադակցիտ։ Վին իչիս ռամդենջեր կագինցրու է թիմետ։ Համդենջեր ուզիլո համե գագաթերին։ Համդենջեր ագի կիապե թվալեպսի սիխարուլիս ծրեմ։ Մաստավլեպիս նինտևեպուլի գուլի իվիցղեպսի չվենկան միխենեպուլ խվելած էնաս։ Սոգջեր խվարգադասուլ անցովաս դա մեղսի երաբաշիմ խոլոտ արգիստույս տովեպս ատկիս։ Շեն գավին մարջոս, մաստավլեպել, սիխարուլիստույս, էրդգուլեպիստույս, արգալատիստույս, չիրտատմենի սադա իմեդիստույս։ Մի իրը չեն գան սաչուկրատ գիորգից էրետլիս լեկսի ոտա մաստավոլեպից։ Վինաց մաստավոլասի ուարուլի աղսավ դասավոլիս, դավին սխալին դել սակարթոլո սուխթնիս դա աստավոլիս, մաստավոլեպելի դիդի սիպրծնիս մոցիկուլիա, Մինիս ամերս է, սուլ պիրվերի խնուլիս գամբլեմի սիպտնիս ու թեսավի մեխրի արիս մաստավոլ է բելի։ Մասրած է բադա, մագնիտի վիտ միտվիտացիա, մաստավոլ է բելի, խոյլակաց է դիդիկացիա։ Չե մոգ ուլուխո, չեմ թույս մուդանք արգիս Սադվի վարգևդի սախվալիոտ, նիրս մի սինջավդի, լեկսի սազոմիտ, ինտեգրալիտ, մինի սինջարիտ։ Հատգան, ոստատո, ուրուդեխիս գանձելի գան թալե, թվալստուդագակտես, մևիքնևիտք ենիսատվալե, մողստուդագակտես, շես ավարջես մեծ մի մատվալե։